Այսօր ձեզ կներկայացնեմ տնական մածունի պատրաստման իմ տարբերակը։ Մեզ անհրաժեշտ են տնական կաթ եւ մածունի մերան։ Նախ եռացնում ենք կաթը, թողնում որ մի քիչ սառչի, այնքան պետք է սառչի, որ զգանք, որ տաք է կաթը։ Տատիկս ասում էր՝ պիտի զգաս, որ կաթի ջերմությունը կարծես կծում է մատդ։ Գոլ կաթը լցնում ենք ամանի մեջ, իմ դեպքում ապակյա տարա է։ Մեկ այլ փոքրիկ ափսեի մեջ լցնում ենք 1 ճաշի գթալ մածուն, որը մեր դեպքում կհամարվի հենց մերանը։ Մերանը լավ խառնում ենք, վրան գթալով ավելացնում ենք մեր գոլ կաթից։ Շարունակում խառնել։ Հենց մերանը լավ համասեռ կդառնա, լցնում ենք կաթով ամանի մեջ, այդ ընթացքում կաթն արագ խառնելով։ Փակում ենք կափարիչով, տեղափոխում տաք անկյուն, փաթաթում տաք ծածկոցով։ Թողնում ենք 4-ից 5 ժամ, որից հետո հանում ենք ծածկոցից, բացում կափարիչը, պատրաստի մածունի վրայից 1 գթալ մածուն հանում ենք, որպեսզի մածունի մեջ եղած ավելորդ ջուրը հավաքվի։ Մածունը փակում ենք, տեղափոխում սառնարան։ Այն ճիշտ կլինի ուտել հաջորդ օրը, որպեսզի մածունը հասցնի մի օրվա ընթացքում լավ սառչի եւ ավելի պնդանա։ Սառնարան տեղափոխելու հաջորդ օրը մածունի երեսից հավաքում ենք սերը եւ ահա մեր մածունը վերջնական պատրաստ է վայելելու։